Viva բաժանորդները կարող են օգտվել կինոդարան բաժանորդագրությունից առանց վճարի։ Մուտք գործիր անձնական օգտահաշիվ տարբերակներից մեկով։ Սեղմիր «Ավելացնել հեռախոսահամար»։ Մուտքագրիր հեռախոսահամարդ և հաստատիր այն՝ հավաքելով SMS-ով ստացված վավերացման կոդը։ Հեռախոսահամարդ կինոդարանում հաստատելուն պես քո բաժանորդագրությունն ավտոմատ կակտիվանա։ Մի ես ձեզի ձեր լեզվով կբացատրեմ պլոտ խաղալը։ Բացառությամբ ղոզի, ամենամեծ թուղթը տուզն է։ Հիմի սեք տեսնիմ, թե որն է ձեր տեսած ամենամեծ բանը։ Դուբայը։ Ահա, հիմի պատկերացրեք, ըսիք Դուբայն է։ Բա ձեզի համար Կարոլ թագավորն ո՞վ է։ Դեպուտատները։ Ահա, ուրեմն Կարոլը դեպուտատն է, դամեն ավտոմատ դառնա դեպուտանկա, վալետը դեպուտատի տղեն է, 10-ն էլ, դե 10-ն է էլի դեպուտատի շոֆերը, տասովչիկը։ Հասկացա՞ք։ Էլ հարցեր ունի՞ք պլոտից ընձի։ Բլդուղ ջան, այսինքն մենք կարանք, չէ՞, երեքով խաղանք։ Ես, դու, Թամարան։ Կրնանք։ Դե շատ լավ ա, կանչենք գա։ Հիմի զանգեմ գա։ Բայց ո՞նց եք զանգելու, հեռախոսը անջատած ա։ Հիմի զանգեմ կտեսնիս։ Թամար։ Աղջի Թամարիկ։ Ասա, մեծություն ջան։ Ինչ խես սայլուկ անդեր։ Լավ եմ, Բլդուղ ախպեր։ Մեզ արադշնիկի կոջը վերցրա, արի պարծան պլոտ խաղանք։ Հեսա սպասի, վեր վարածներն եմ նայում, պրծնի կգան։ Ահա։ Բարի օր եմ բարձրաձայնում մեծն Բլդուղ Գայանին ու կողքը նստած հարիֆությանը։ Բարի օր, կյանքս։ Լավերին միայն լավ գրեֆներ դրսի քրերից։ Ապրիս, միշտ շնորհքդ պես շատ եղնի։ Ինչով նեցուկ լինեմ քրությանը։ Արա, ո՞ւր է այդ աղջիկը։ Չնայած կանանք միշտ էլ ուշանում են, էլի, ավելի լավ ա նստեմ, սպասեմ։ Արա, էս ի՞նչ ա։ Ես էս բան չեմ պատվիրել։ Ի։ Մի կողմ դիր դեմքիդ մունաթը, խառնիր իրար եմիշն ու կաթը։ Արա, էսի հիվանդ ա, արա։ Հիվանդը դու ես։ Այ քեզ բան, արա, հիմիկ պիտի էսա խառնեմ իրար։ Արա, չնայած, Զաբերիս գեղեցկության համար ես ամեն ինչի էլ պատրաստ եմ, ցավը տանեմ։ Հե։ Օհոյ։ Աբա։ Վայ, վայ։ Վայ, վայ, վայ։ Օրս արևես ինչ էր ա։ Այ։ Արա, դե ճիշտ են ասում էլի։ Եմիշն ու կաթը չի կարելի խառնել իրար։ Պարոն Մինասյան, ախր ես չասեցի ուտես խմես, այլ պետք ա մատուցողից հարցնեիր իմ տեղը։ Լավ, ոչինչ։ Հիմա գնում ես մարզասրահ ու այնտեղ մարզվող արաբին ասում այս տողերը. «Էնա աշիկ կուզո ժիտիկա»։ Ու արաբը կասի, ինչ պետք է անես։ Մի խառնվիր իրար, Մինասյան, չնայած արդեն մի երկու բան խառնել ես, հիշիր, էն ինչ ձեռք է բերվում դժվարությամբ, դժվարությամբ էլ հեռանում է քեզանից, ուժն է ծնում իրավունքը, համբերատար, Մինասյան, համբերատար։ Վայ։ Այ հորս հարևան։ Էս էլ է տարաբը։ Արա, հիմա պիտի մոտիկ նամ բան ասեմ։ Չնայած Զաբելիս համար ես ամեն ինչ էլ պատրաստ եմ, Զաբել ջան։ Բարի օր, ախպեր։ Էնա աշիկ կուզոժիտիկա։ Այ հորս արևանա, էս ով էր արա։ Այ Ախշի Լևոնովնա, դուստը ինչ ես անում։ Ես եկել եմ այստեղ լողավազանի տեսարանը վայելելու։ Ախչի, լողավազանի տեսարանը, թե Թոմասի տեսարանը։ Ախչի, ուրիշ բասեյն չկար, դու մտար ստե, էսի դառը բզուկ գյոլ։ Այդ ինչպես Թոմասն էստեղ է։ Ես անգամ չէի էլ նկատել։ Իսկ դու ինչ ես անում այստեղ։ Ով, ես։ Ախշի, ես իմ մամա դուս եկա զբոսանքի, այ որ ձեռի հետ ասեցի մի հատ լավ տեղ նայեմ, էլի մի հատ թազա խանութ եմ ուզում բացեմ, ասես։ Օ, հավանական է բրենդային բուտիկ ես ուզում բացել, բայց անմիջապես Թոմասի կողքին, այո։ Այո։ Յա, գաղութից թռածներ, էս եկել եք Թոմաս Շելարյանին կպցնեք։ Հա, լավ, հասկացա, եկել եք, ասեք, ինչքան եք իրանից զզվում։ Օ, ոչ, սա պարզապես թյուրիմացություն է։ Մենք լիավ սակավ չգիտեինք, որ նա այստեղ է։ Հա, ինքն ա իմացել, որ դուք ստեղ եք, եկել ա ինքը ձեզ կպցնի, հա։ Ախչի, հələ մի րոպե։ Հասիկո, ախչի, բա դու ստե ինչ ես անում, հա։ Ես? Ես տեսա, որ հավքվել եք ստե։ Ասի գամ, կարող է քրերիս միջոցառմանը հարսնեքուր ա պետք։ Լավ, աղջիկեք, եկեք ճիշտը խոսանք, էլի։ Այ մեր Թոմասը մեր միակ հնարավորությունն ա, որ մենք կարանք երջանիկ ու ազատ լինենք։ Ահա։ Ես լիավ համաձայն եմ մայրիկի հետ։ Դե ուրեմն թաքուն մաքուն բաներ մի արեք, իրար տակ է մի փորեք։ Եկեք գնանք մի քիչ զագարատ անենք, համ է կջոգենք մեզանից ով ա երջանիկ լինելու մինչև կյանքի վերջ։ Լավ բան ես ասում, քուրս։ Ի, Օ, Թովմասիկ։ Փու, աղջի, մենք մինչև ընդ իրար միս էինք ուտում, Թոմասը վրեքիցս թռավ։ Հասոյի վրից հələ այսքան ժամանակ թռնող չի եղել։ Կբռնենք, բռնենք, կբռնենք։ Ես մի բան եմ առաջարկում։ Առաջարկում եմ այստեղ միտեղ մենք դիրքավորվենք, ես վստահ եմ, որ նա վերադառնալու է։ Լավ բան ես ասում, քուրս։ Լավ, եկեք մի հատ անեկդոտ պատմեմ, ցրվենք, հա։ Ուրեմն էս դեպուտատը իր կնոջ ու տղայի հետ գնում է Դուբայ։ Ուրեմն էս դեպուտատը զանգում է իր շոֆերին, ասում է, արա, էս դու խի չես եկել։ Դու մի ասա, էս դեպուտատի կնիկը ու շոֆերը իրար հետ են։ Լիլա, դեպուտատի կնիկը։ Վերջ, Լիլան իրա ղոզը հանեց, կրեց։ Լուրջ։ Աղջի, չտեսա՞ր դու քու ուզածդ ղոզը հանեցիր, կրեցիր։ Ապրես մեր չեմպիոն։ Դե, Թամարիկ ջան, էն օրվա կրածդ, բայց այսօր արդեն կրվածդ պովերբանկը ետ տուր։ Հա, տուր տանենք, զարյադկայի դնենք։ Գնամ սուրբը նայեմ։ Կապով, կյանք, կապով։ Էս անլար զարյադշնիկը աչքի լուսի պես կպահեք։ Շատ լավ ա, հեսա զարյադկայի կդնենք, կզանգ